Ara cine în cam? Los Angeles-ul. Chat silvat, Yerkar spasvat, humorist, stand-upper Grig Gevorkyan-ը, Ira Mena Hayikakan, ամբողջովին նոր Vai Grig Grig 2 stand-up-ով. Տասնյակ հազարավոր մարդիկ արդեն դիտել են այս ներկայացումը տարբեր քաղաքներում ու դահլիճներում. Հերթը Los Angeles-ին է. Մաման տելևիզորի տեղը փոխում է, պապա միամիս պրոստը պատին է նա. Ցանկացած հյուրանոցի շվեցկի ստոլ, որ նայում ես հեռվից, պարզ էր ուղղմա թե հայ եղել է, թե չէ։ Իրոք հելն է եկել, թե ալվարդն առանց մեյքափ եկել։ Հունիսի 22-ին, երեկոյան 7:30, տոմսերի համար 818-265-0506 կամ այցելեք ticketmiket.com. Գլխավոր գործընկեր Progress Law Firm, գլխավորությամբ Վիոլետա Տեր-Սահակյանի։